3 մարտի 20-ին կայացած խորհրդարանական լսումների ժամանակ ներքին գործերի նախարար Վախթան Գոմելաուրին անդրադարձել եւ պատասխանել է մի շարք կարեւոր հարցերի։ Հարցերի թվում էին պետության պայքարաթմրամոլության դեմ շովի ողբերգությունից քաղած դասերն ու հնարավոր աղետներին պատրաստ լինելը, պետության վերաբերմունքը ոստիկանների վերջին տարիների արտահոսքին։ Ըստ Գոմելաուրի, հաղորդած տեղեկատվության թմրամիջոցների հետ կապված հանցագործությունների բացահայտումը 2023 թվականին նախորդ տարվա համեմատաճել է 21%-ով, եւս 1.145 ուղղաթիռ շտով կժամանի Վրաստան, իսկ հաջորդ երկուսը մոտ ապագայում, բայց նրանք նույնպես ամենուր չեն թռչի։ Վերջին 3 տարում նախարարությունից հեռացել է 563 ոստիկան, երկրի ճանապարհներին վերահսկվում է մոնիթորինգի համակարգում ընդգրկված 7419 տեսախցիկ, Ցխինվալի շրջանի օկուպացիոն գծի մոտ Թամազ Գինտուրի սպանությունից հետո ուժեղացվել է բարեկությունը, նաև ինչ-որ բան ավելացել է, բայց ինչ նախարարը չի բացահայտել։ Նախարարը քննարկել է այս բոլոր հարցերը։ Նախարարը խոստովանել է, որ չնայած կանխարգելիչ միջոցառումներին, կանանց սպանությունների և ֆեմիցիդների խնդիրը լուրջ է։ Ցավոք 2023 թվականին այդ դեպքերն ավելացել են 5-ով, ասել է նա.